Ուրեմն իմ ծննդյան նվերների unboxing-ից մնացել են մենակ Պրեգոմեշի նվերները ու շատ կուզենամ, որ այս առանձին սենց Պրեգոմեշ unboxing անենք։ Ես այս բրենդը շատ-շատ եմ սիրում։ Իրականում իմ համար, չգիտեմ, այն ամենայուրահատուկ, ամենաանփոխարինելի բրենդներից է, որ ես շատ եմ հավանում։ Կարող է այլ մարդիկ այլ կարծիք ունեն, բայց իմ համար այն անփոխարինելի է։ Մի խոսքով, գնացինք։ Սա իմ նվերն է, ինքս ինձ, ես երկար ժամանակ ա սրա հետ միասին նաև մի հատ ուրիշ ականջող էլ կա, ուզում եմ։ Այս մի հատանոց սենց վանքից ականջող ա, շատ սիրուն ա, շատ եմ։ Հաջորդը, հաջորդը, հաջորդը։ Լավ, եկեք էս բացենք։ Էս բացենք, վերջում եմ ցույց կտամ։ Հաջորդը դա մեզ մոտ այս մատանին է։ Մատանին կոչվում է Sunday, կիրակի։ Ինձ շատ ա դուր գալիս, չգիտեմ, ես շատ եմ հավանել։ Եվ վերջինը և ամենասպասվածը, որ նվիրել են ինձ իմ ընկերուհիները, իմ սիրելի Պրեգոմեշից, դա շողիկ ականջողերն են։ Հիմա ցույց կտամ։ Ուրեմն, սենց նա, էս էլ երրորդը, իրանք երեք հատ են, այսինքն, սենց։ Չեմ կարող նենց անեմ, որ ֆոկուսը բռնի։ Լավ, մի խոսքով, շատ սիրուն ա, ինձ շատ ա համապատասխանում, ես չգիտեմ, իդեալական զարդ եմ ընտրել։ Մի խոսքով, բոլորը միասին կրելու եմ մեծ հաճույքով, շնորհակալ եմ շատ նման զարդերի համար։ Նոր հավաքածուից Շուշանի մատանին շատ եմ հավանել, ականջողերը ևս։ Շուշանի մատանու հետևից այս քանի օրը կգա։ Пока!